փրկես իժուր տեղը հատնելուց։ Եթե մեկը հիվանդ է ու չգիտի ինչ հիվանդ է, դա շատ վտանգավոր է։ Գիտես ինչքան լավ է, որ երբ մարդ աչքերը բացում է, առաջի հայացքը ողջ է ասում։ Ծառան իր տիրոջ նման լինի։ Աստծո խոսքը խորում է, բայց անդոք չէ, մանկուր է։ Նրանց օրինակները մեզ խրատի համար եղան։ Բարույս էլի բարեկամներ, բարի առավոտ, Փարտիոչը, որ այսօր ունենք եւ մեր հյուրն է Մեսիլի Կարեն Պապյան եղբայրն Աստվածաբան է, արդեն ճանաչում ենք բոլորս նրան եւ այսօր շնորհակալ եմ Կարեն ջան նորից միացար մեզ եւ ուրախ եմ շատ շարունակելու մեր կարելի ասել երկու շաբաթ իրար ետևից ունեցանք կարծես թե առաջի շաբաթը եւ երկրորդ շաբաթը որ հիմա է այսօրը ուրեմն թեման շարունակական իմաստ կրեց իր մեջ եւ ով առաջին քարն է ով անմեղ է թող առաջին քարը գցի անցած թեման սամարացի կնոջ մասին է շատ հետաքրքիր բացահայտումներ ունեցանք նրանք ովքեր չեն դիտել կարող են մտնել Arm Gospel Radio Facebook-յան էջը այնտեղ կա ուրեմն անցած շաբաթվա 5 շաբթի օրվա 5 շաբթի օրն էր չէ եթե չեմ սխալվում ուրբաթ է 5 շաբթի օրվա եթերը Կարեն եղբայրն էր մեր հյուրը շնորհակալություն Կարեն եղբայր նաև որ համաձայնվեցի շարունակելու բնականաբար եթե ոչինչ չխանգարի մենք էլի կշարունակենք Կարեն եղբայրը խնդիր չունի շարունակելու ինչքան ուզենք այո Կարեն եղբայր այսպես նախաբան կառուցենք մտածում էի քար գցել ով որ անմեղա թող առաջին քարը նա գցի ինչ որ ծանոթ բան է եւ գիտենք որտեղից հավետարանի մեջ ուրեմն այն կնոջ պատմությունն է որ ուրեմն հենց հանցակի վայրում բռնեցին եւ բերեցին կարծես փորձում էին փորձել Հիսուսին ծանոթ բան է մեր կյանքում էլ այդ երևույթը քար գցելու բնականաբար ինքը ընդհանուր իրագաղափարով այնքանով է ծանոթ որ մարդը ամեն վարքյան ուզում է ինչ-որ մեկին քար գցել ու քարերի պակասել չկա մեր Հայաստանում քարի խնդիր չունենք հա չէ մենք մարդկային մեր բնույթ ենք լսինա որ մենք շատ ենք ուզում ինչ-որ մեկի արունը թափի դա չգիտես ասենք սրտի հովանք է երբեմն հա ինչ-որ մի բան ծածկել է այսինքն ինչ-որ մի բան դու ծածկում ես ինքնաարդարացման կարելի է նաև մտածել ճանապարհ ինչ-որ մեկին արագ ոչնչացնես բայց դու ինքդ էլ լավ գիտես թե դու ինքդ ով ես հա բայց անհանդուր ժողականությունը մեր արյան մեջ է մտել բայց մարդու բնույթի մեջ այդ ադամական հա մեղաչական վիճակից է բայց կուզեի այդպեսի հարց տալ ինչ ես հասկանում ով ամեղ է առաջինն արքալ գցի ով ամեղա թող առաջին նրանք խաղացի այսինքն ես Հիսուսի ասածով ինչ է դառնում այսինքն այստեղ մի բան ասեմ հարցը պատասխան օրինակ կարծում ես որ Հիսուսը մատով ինչ-որ բան էր գրում գետնի վրա եւ դա որոշեց նրանց այսպես ասած հանդիմանությունը ինքնահանդիմանության բնականաբար այդ գրելը լուրջ բնականաբար գրելը ինչ որ լուրջ բան ուներ մենք այսօր եւ այդ գրելն ենք նայելու եւ կուզեի այդպիսի հարց ինչ ես հասկանում երբ որ ասում է ով անմեղ է առաջինը քար գցի այսինքն Հիսուսը այնպիսի խոսք ասա որը նրանց կաղապարեց մեկը չկար ամեղ չկար մեկն էլ չկար թե ինչ նկատի ունի ես պրովոկացիոն հարց եմ տալիս որտեղ
Ես էլ չեմ շտապում պատասխանել, որովհետև ուզում եմ լսեմ, Կարեն ջան։ Շատ տարբեր, այսինքն քարոզներ ենք լսել այս հարցի շուրջ։ Ամեն մեկն էլ իր հատուկ, այսպես ասած, խրատը ունի մեզ տալու։ Անգամ այդ մատով ինչա գրել, ոմանք մեկնաբանում են, այսօր հետաքրքիր զրույց կունենանք եւ նորից ինչ-որ բան կվերցնենք մեզ համար որպես դաս։ Մի երկից հետո, հա, շատ փակագծեր չբացենք, որ ավելի, այսպես, հետաքրքիր լինի մեզ համար։ Իսկ ձեզ կխնդրենք այս երկի ընթացքում էլ երկից հետո այս երեքուրեր եղբայրներ անպայման կիսվեք այս եթերը ձեր ընկերների հետ, թող շատ լինեն մեր լսողները, թող շատ լինեն նրանք, ովքեր սիրում են Աստծո խոսքը, շատ լսողները շատանան, որոնց համար սա մեծ օգնություն կլինի։ Եկեք ըմբոշխնենք Տեր Հիսուս, այդպես է երկի վերնագիրը։
Պարտիրոջը հրաշք բանա երկրպագությունը երբ որ անկեղծ սրտից է բխում տիրոջը առավել եւս առավոտ շուտ ուզում եմ մի հարց տամ կիսվեցիր այս եթերը ընկերներիդ հետ Կարեն ջան շնորհակալություն եղբայրս եւ սիրով լսում ենք քեզ Ես եմ շնորհակալ ուրեմն Հովհաննեսի 8-րդ գլխում ներկայացված է մի պատմություն, որը շատ այսօրվա մարդկանց կողմից, գիտնականների կողմից հարցականի տակ է դրվում, ուզում են ասել, որ դա չի եղել Հովհաննեսի ավետարանում, նույնիսկ այդպիսի բան կա, թեև ես ինքս տեքստային վերլուծություններ կատարել եմ եւ համոզված եմ, որ այդ ամեն ինչը փաստացի է, այսինքն ընդհանուր կապվածություն ունի համատեքստի հետ։ Ինքը պատահական ինչ-որ խոսք չի։ Սա դրանից եմ ուզում սկսեմ, որ հանկարծ մեկը չասի, բա դա անիմաստ թեմա է, սկնարկը որտեղ չկար, հա, այդպես չի։ Ընդհանրապես Հովհաննեսի ավետարանը չեն ուզեցել որ լինի։ Դե բնականաբար է։ Հովհաննեսը շատ խիստ բաներով է սկսում, հա, մի անգամից աճ ձախ չի թողնում շարժվեն, ասում է սկզբում է բանը ասամատ էր, բանը աստված էր ու վերջ, հիմա հակում է։ Այո, և Հիսուսի ով լինելը այն ժամանակ շատ էր հարցականի տակ դրվում, հենց այդ թեման, հենց դրա հետ է կապված, որ կասկածում էին ոչ թե որ նա մարգարե է, չէ, արդեն վստահ էին ինչ-որտեղ որ մարգարե է, բայց նա Քրիստոսն է, թե ոչ։ Մեսիախը, Հա, Մեսիախը, հա։ Այսինքն նրա ով լինելը գիտեին, ասում են դե ճանաչում ենք, շատերը ճանաչում էին, հա, նրա տոհմը։ Բացի դրանից բոլորը լավ գիտեին, որ շատ համոզված եմ, որ գիտեին, որ ինքը արքայական ցեղից է, որտեղ իր հայրը Դավթի սերունդից է։ Լավ, ուրեմն ինչ է տեղի ունենում։ Հիսուսը տաճարում է լինում, ժողովուրդը նրա մոտ է գալիս։ Նա նստած սովորեցնում էր։ Հովհաննես 8-րդ գլուխ 3-րդ համար։ Դպիրները, փարիսեցիները մի կին բերի նրա մոտ։ Շունչյա մեջ բռնված։ Եվ նրան մեջտեղ կանգնեցնելով ասացին։ Շատ հետաքրքիր է այդ իրավիճակը։ Կին բռնան, բերան, հացրին, շնության մեջ էր մեղադրվում, կարծես թե ամեն ինչ կա։ Կուզեի այդպիսի հարցադրում։ Իրենք այդ ժամանակ ընդհանրապես մարդ քարկոծում էին, թե ոչ։ Այդ ժամանակաշրջանում։ Հա։ Այսինքն այդ ժամանակահատվածը, որ իրենք ապրում էին, իրենք իրավունք ունեին մահապատժի ենթարկել ինչ-որ մեկին։ Մենք պատմության էջերով, երբ որ փորփրում ենք եւ ընդհանուր տեքստը, ցույց է տալիս, որ իրենք ունեին միայն բացառիկ դեպքերում, երբ որ խոսքը վերաբերում է տաճարին։ Այսինքն տաճարի հետ է կապված, մեկն ու մեկը անարգել է, կարողանում են քարկոծել, սպանել։ Այսինքն մի բան, որ տաճարի հետ է կապված, դրանով է պայմանավորված մահապատիժը։ Այո։ Միայն ու միայն դրանից դուրս իրանց մոտ իրավասություն չկար։ Բայց օրենք կար չէ, տենց որ եթե ասենք շնանում է մեկը, պետք է քարկոծվի։ Բնականաբար օրենք կար։ Հիմա թե ինչ դրդապատճառով են նրանք բերում տաճար, դա էլ է շատ հետաքրքիր։ Արդյոք նա տաճարի տարածքում է շնացել։ Չէ։ Բայց տաճարի մասին չի խոսում։ Երկրորդ համարում։ Եվ հա Հիսուսը տաճարում էր։
Հիսուսը տաճարում էր։ Այսինքն նրանք ինչ են անում։ Բերում են տաճար, որ հանկարծ մի քարկոծում լինի, տակից դուրս գան ասեն տաճարն անարգել, դրա համար քարկոծել ենք։ Որտե՞ղ Այսինքն կազմակերպված բաներ, միտումնավոր։ Տաճարում է, մենք էլ այդ բան անենք, հա։ Հա, այսինքն սա պլանավորված, հա, խմբակային հանցագործություն է։ Նրանք փորձում են տիրոջը եւ երբ որ նրանց մոտ այդ վիճակը ստեղծվել, որ որոշեին քարկոծել, իրենք լրի պահպանել էին տաճարում իրենք իրավունք ունեն մարգարկոծելու։ Տաճար հասկանում եք, չէ՞, տաճարը հենց սուր սրբոց սրբարանում ոչ մեկ չէր մտնում։ Բայց տաճարում ունեն իրավունք քարկոծելու։ Թե տաճարից դուրս պետք է։ Մի քիչ դուրս էին բերում նոր։ Հա, բայց իրենք հենց այնտեղ էին պատրաստ քարկոծելու։ Բնականաբար։ Բայց չէր կարելի։ Դե նայ, ինքը տաճարը մեծ կառույց է։ Հա։ Եվ հունարենում շատ անգամ մենք այդ տողերը տեսնում ենք, մի քիչ եբրայերենում էլ այդպես գոյություն ունի կոմպլեքս տաճարային, որը իր մեջ արտաքին գավիթ, ներքին գավիթ, սրբության սրբոց։ Խոսքը չի գնում սրբարան, սուր սրբոց։ Այնտեղ քահանաներից բացի ոչ ոք, նույնիսկ սրբության սրբոցը քահանայապետից բացի ոչ ոք չէր մտնում։ Խոսքը վերաբերում է կոմպլեքսի մասին։ Արտաքին գավիթը։ Արտաքին, հա, որտեղ որ ասում եմ տալ առնել կա, հա։ Հեթանոսներն էլ կարային այդտեղ լինել։ Ոչ ամենտեղ։ Ինչ որ մի հատվածում, հա։ Մի հատվածում։ Հետո ամեն հեթանոս չէր կարող լինել, այդ էլ պետք է հասկանանք, ինքը սովորական հեթանոսը չէր կարող գնալ, որ ինքը ընդհանրապես կռապաշտեր, ինքը համապատասխան բաներով պետք է։ Այդպես չէր, ստուգում էին խիստ սահմանափակ էր տաճարի մուտքը խիստ սահմանափակ էր, չէր կարող այսօր գնում եմ տաճար գնայր մտներ, հա, այդ չի։ Հա, ասում են գնում էին երկրպագության, բայց իրենք պահպանում էին։ Որտեվ մի օրինակ բերեմ, որպեսզի լավ պատկերացնենք, թե ինչպիսի խստությամբ էր պահպանվում տաճարը, նայեք 15-րդ գլուխ Եվտացի 15-ի կարդում եմ 31-ից Իսրայելի որդիքն իրենց ամաքրություններից զգուշացնեք։ Նկատում եք երկու անգամ նույն բանը կրկնում է։ Ես չկրկնեցի, իրանք են գրել, այսինքն Մովսեսն է գրել, որ իրենց մեջ եղած իմ խորանը պղծելով իրենց ամաքրության պատճառով չմեռնեն։ Այսինքն անմաքուր չէր կարա մտնել։ Այո։ Բայց այս կնոջը մցրին։ Հիմա խնդիրը դա է ասում, դրա համար եմ ասում, դա խմբակային, Հա։ ինչ որ մի վիճակ է, պլանավորված, որպեսզի հարցեր լուծեն։ Այսինքն, եթե իրենք քարկոծում են, պատճառ կա։ Տաճարային ինչ որ մի բան, Փաստորեն իջև օրենքի գործ դնեն, նրանք process կա, որ պետք է անցնեն զգուշացնելու ինչ որ բացահայտելու դատական process, հա։ Ես դա եմ հետա ուզում մանրանանք, ինչա կատարվում։ Նրանք բերում են դատական process-ը իրենք ասում են սկսվել է։ Առաջինը, կնոջը բերեցին։ Բոլորս լավ գիտենք տղամարդուն չեն բերել։ Պարզ երևում է։ Հա, ում հետ աշնացած։ Էդ էլ Հալա մի հատ տղամարդունը թողնենք մի կողմ։ Եթե կնոջը բերել է, դա նշանակում է, եթե շնություն է, չի գրված պոռնկություն։ Եթե շնություն է, ապա նա ամուսնացած է։ Այսինքն ամուսնացած է, որ շնացել է։ Ամուսնացած շնի պոռնկություն է։ Հիմա մարդուն բերել եք, որ քարկոծեք։ Խնդիր չկա։ Ամուսնուն տեղեկացրել եք։ Ուր ամուսինը։ Այդպես բարդակ չէր, որ սենց ով երբ ուզեր վերցներ մարսպաներ։ Մենք շատ անգամ թեթև ենք կարդում, մտածում ենք այն ժամանակ Մովսեսի օրենքով այդ ձև էր, հա, մեկին բռնցրել տալիս են քարկոծում են, չէ։ Ով թույլ կտար։ Ապացույց էր պետք, փաստեր էր պետք։ Անպայման։ Մաքսիմում 3 հոգի, մինիմում 3 հոգի։ Չէ, մինիմում 2 հոգի։ Մինիմում 2 հոգի։
ապրես, այսինքն մինիմում 2 հոգի վկաներ պետք է լինեն։ Այսինքն այդպես չէր, որ մարդիկ սեղմ մտածում են, այն ժամանակ Սարքենք գլխին, հա, տանք սպանում։ հետո դու պատասխանատվություն պետք է կրես, Երբ որ մի օրինակ եմ բերում, որպեսզի լավ պատկերացնեք, Սուրբ Գիրքը տալիս է, որ երբ որ Աքաբը տխրում է, որ իր ուզած այգին չի կարողանում, նրա կինը նրան ասում է, խնդիր չունես, ես այդ հարցերը լուծեմ, հա։ Երբ որ այդ պրոցեսը տեղի է ունենում, մենք ինչ ենք տեսնում 21-րդ գլուխ, 3-րդ թագավորաց 21-րդ գլուխ, երբ որ Հեզաբելը ամուսնու փոխարեն գիրբանը անում ուղարկում է թագավորական, ինչ է տեղի ունենում, տեսեք ինչ է գրված, ուզում եմ, որ լավ պատկերացնեք, 8 համար 21 գլուխ, 3-րդ թագավորաց 21 գլուխ, 8 համար, Աքաբի անունով նամակներ գրեց, կնքեց նրան կնիքով և նամակներ ուղարկեց նրան քաղաքում Նաբովթի հետ միասին բնակվող ծերերին ազնվականներին, այսինքն դատական համակարգ, այսինքն ծախված է դատարան։ Գրեց այն նամակումը, թե ծոմ քարոզեցեք, Նաբովթին դրեք ժողովրդի գլխավոր։ Մի քիչ ստեղ այդպես անկեղծ ասեմ ճիշտ չի գրված։ Ոչ թե ժողովրդի գլխավոր հասկացողությունը Նաբովթի հարցը դնենք բանի տակ, այսինքն նա մեղադրյալ ոչ թե առաջնորդ այսօրվա գլխավոր հարցը Նաբովթն է այդ իմաստով իր հարցը պիտի լուծվի և նրա դիմաց 2 անօրեն մարդ մտածնեք որոնք նրա դեմ վկայություն անեն ասելով, թե դա հայհոյություն արավ Աստծուն և թագավորի դեմ։ Հետո նրան դուրս անեք, քարկոծեք որ մեռնի։ Այսինքն պրոցես գոյություն ուներ։ Ստեղ էլի չի տալիս շատ մանրամասնությունները, որ հարազատներ են գալիս, դատական պրոցես այդպես չի, որ մեկի մտքով անցավ, հավիճուկ չի էլի։ Մարդիկ պատասխան պետք է տան։ Մանավանդ Աստված, որ դրել է այդ օրենքը, իր կանոններ ունի հատուկ, որ պրոցեսներով պետք է անցնի։ Այսինքն, երբ որ մենք ուսումնասիրում ենք դատական պրոցեսը օրենքում, մենք տեսնում ենք, որ ոչ մեկին հենց այնպես թույլատրելի չէ մարդ սպանել։ Ես հիմա չեմ ուզում շատ այդ ամեն ինչը ներկայացնել, բայց մի քանի համար կարդամ։ Կարդում ենք այսպիսի հետաքրքիր բան։ Երկրորդ օրինաց 17-րդ գլուխ 5 համար։ Այն ժամանակ այն չար բան անող մարդին կամ կնկանը քո դռները հանես, այն մարդին կամ կնկանը քարերով քարկոծես նա մեռնե։ Մահապարտը 2 կամ 3 վկայի բերանովը մեռնե։ 1 վկայի բերանով չմեռնե։ Առաջ վկաների ձեռքը նրա վրա լինի, նրան մերցնելու համար, նրանից հետո բոլոր ժողովրդի ձեռքը, չարությունը ձեր միջից վերցնես, եթե մի բան քեզ շատ դժվար երևա դատելու, արյունի միջև, դատի և դատի միջև, վերքի և վերքի միջև, այսինքն վեճերի բանը քո դռներում, այն ժամանակ վեր կենաս, գնաս քո Յահվե Աստծո ընտրած տեղը, գնաս Ղեպտացի քահանաների մոտ, այն ժամանակի դատավորի մոտ, հարցնես, և նա քեզ կասե դատարստանի վճիռը, և անես այն վճիռի համեմատ, որ քեզ ասեցին, չեմ ուզում նորից ասում եմ, շատ մանրանալ, բայց Սուրբ Գիրքը ցույց է տալիս, որ հենց այնպես մարդ չէին կարող սպանել։ Հենց այնպես, եթե մեկն ու մեկը որոշած լիներ, ինչ որ մեկին սուտ վկայություն աներ ու սպաներ, կարդում եմ 19-րդ գլուխ, 2-րդ օրինաց 19-ից։ Տեսնենք ինչ կա գրված։ 19-րդ գլուխ 15 համարից։ Մեկ վկա չկանգնե մի մարդի դեմ, որևիցե անօրինության և մեղքի համար, և իչևէ մեղքի մասին, որ մեղանչել է, այլ 2 կամ 3 վկաների բերանով հաստատվի բանը։
Եվ եթե մեկ մարդի դեմ մի սուտ վկա վեր կենա, նրա վրայով անօրինության համար վկա է, այն ժամանակ այն երկու մարդիկը, որոնց մեջ այդ հակառակությունը կա, կանգնել Յահվեի առաջին, այն ժամանակի քահանաների, դատավորների առաջին եւ դատավորները լավ քննեն։ Եվ եթե տեսնեն, որ վկան սուտ է վկայում, իր եղբոր դեմ սուտ վկայություն է արել, այն ժամանակ նրան անեք ինչպես որ նա խորեց իր եղբորը անելու։ Չարությունը քո մեջից վերցնես։ Այսինքն, որոշել էր սպանության մեջ մեղադրել, իրան սպանում եք։ Եթե սուտ է, կեղծիք։ Եթե որոշել է նրան մեղադրել, որ մեկի աշկը հանելա, իր աշկը հանում եք։ Որոշել է, որ ինքը մեկի ձեռը վնասել է, իր ձեռը կտրում եք։ Ուզում է վնասի կամ Չէ, վնասել։ վերցնենք Աշկի դեմ աշկ։ Նա չէ, տես ոնց է։ Ես գալիս եմ քո դեմ վկայում եմ, ասում եմ, ես տեսել եմ, որ Աբրահամը այն մարդու աչքը հանել է, ես եմ տեսել։ Հա, եւ սուտ է։ Ես սուտ եմ։ Ուրեմն իր աշկը։ Իսկապես նրա աշկը հանել են, բայց ես սուտ եմ խոսում, Աբրահամին չեմ տեսել։ Հա։ Շար ես անում էլ։ Հա, իսկապես մարդու աշկը հանել են, իսկապես կամ մարդուն սպանել են, բայց ես գցում եմ քո վրա, կամ անողը ես եմ եղել, կամ էլ աղբորս տղան օրինակ, հա, այդ ձև ասում։ Դատարանը խիստ է վերաբերում, այսինքն այն մարդը, որ սուտ վկայություն էր անում, վերջին չէր, եթե բռնում են, իրան էին անում։ Մի հարց էլ, եթե կարելի է, տես միայն դատարանի, դատավորի մասին չի, ասում քահանայի, այս քահանայի դերը ու դատավորի դերը տարբեր էր, քահանան Աստծուց տեսիլք էր ստանում կամ հոգևոր իմաստը հասկանում էր դրա այդ իմաստով, հա։ Մի ձևով ինքը բացահայտում էր, որ եսի սուտ ասում, ես Աստծուց ունեցա այս պատգամը, որ ինքը, այսինքն սա հոգևոր իմաստ ուներ իրեն։ Հիմա իրանք բերել էին քահանայի առաջ, մի ձևով Հիսուսին անգիտակցորեն գուցե, բայց քահանայապետն էր նստած, է, այսպես ասած։ Այսինքն քահանայապետը շատ բարդ իրավիճակներում Ուրիմ ու Թումիմը օգտագործում էր։ Եվ դա լուրջ էր, այսինքն բացահայտում էր, ոչ մեկը չէր կարող ասել։ Ու խոտ չես կարող։ Դատավորից կարող է լինել, բայց քահանայից չէր կարող։ Եգիպտոսից դուրս եկա ժողովուրդը 600,000 տղամարդ էր, պլյուս մինուսով, հա։ Իրենք պետք է ունենային մոտ 80,000 դատավոր իրենց մեջ։ 100-ին մեկ։ Նայեք, ունենալու են տասնապետ, 50-պետ, 100-պետ, 1000-պետ։ Ես ինչքան ուսումնասիրում եմ, տեսնում եմ տասնապետը եւ 50-պետը, 100-պետը այն մակարդակի դատավորներ էին, որոնք քաղաքացիական հարցեր էին լուծում, այսինքն քրեական, կենցաղային հարցերը, քրեականը չէր։ Քրեականը մի քիչ բարձր դատավորներն էին։ Այսինքն այն ժամանակ, որ մենք հիմա ասում ենք երեցներ, չէ՞, կամ եպիսկոպոս, հետո դատավորներն են։ Այսինքն տասնապետն էլ է երեց, 50-պետն էլ է երեց, ծերան, երեցը ծերա նշանակում, աստվածաշնչյան լեզվով։ Այսինքն ծերերը այդ դատավորներն են։ Երբ որ այդ դատավորները շատ բարդ իրավիճակում են, նրանք տանում են ավելի բարձր քահանայապետ, քահանայի, հա, եւ հիմա մենք տեսնում ենք, որ ոչ մի ձևով ինքնագլուխ սպանություն չէր կարող լինել։ Եվ հիմա բերել են խմբակային ձևով տաճարի տարածք Հիսուսի մոտ ու իրան հարց են տալիս։ Ինչ են հարց տալիս։ Վարդապետ, այդ կինը բռնվել է հայտնապես շնանալիս, այսինքն բացահայտ է եղել։ Ում հետ։ Ինչ եմ հատուկ ասում ում հետ։ Բերտացիս 20 գլուխ 10 համար։ Ով որ մի ուրիշ մարդի կնոջ հետ շնություն անե, իր դրածի կնոջ հետ շնություն անողը անպատճառ պիտի մեռցվի։
շնացող մարդն էլ, շնացյալ կինն էլ։ Երկուսն էլ պետք է գային։ Առաջինը տղամարդը։ Երկրորդ օրինաց 20-րդ գլուխն եմ կարդում։ Լուրջ խախտում ա եղել էլի փաստորեն։ Բնականաբար։ Եվ 20-րդ գլխում ներողություն է 22-ում։ Երկրորդ օրինաց 22-ի 22-ում գրված է։ Մի վարքյան։ Եթե մեկը այր ունեցող մի կնկահետ պարկած գտնվի, այն ժամանակ երկուսն էլ մեռնեն։ Այն կնկահետ պարկող մարդը եւ այն կնիկը Իսրայելի չարչությունը վերացնես։ Առաջինը տղամարդը պետք է միշտ շեշտվում է տղամարդն է առաջինը։ Երկուսին պետք է քարկոծեն, առաջինը տղամարդուն է քարկոծում։ Ուրա տղամարդը։ Այս վերջերս եկան հետաքրքիրը ոչ պատահականորեն մի հատ ֆիլմ եմ տեսնում, ֆիլմի դրվագ։ Հիսուսի վերաբերյալը։ Այդ դրվագը նայում եմ, այնպես է մեկնաբանում, իբր թե կինը շնացել է հռոմեացու հետ։ Դե որ հռոմեացի է, դրա համար տղամարդուն չեն բերել։ Հա, պատճառ են, այսինքն բանալը։ Չնայած լավն է ընդհանուր, լավն է, բայց չի համապատասխանում։ Ինչու, ես հիմա կբացատրեմ ինչու։ Հիմա կամաց գալիս ենք։ Հարց։ Ինչ է ասում Տերը։ Նա Մովսեսի օրենքում պատվիրեց մեզ 5-րդ համարն եմ կարդում 8-րդ գլխի, որ այդպիսիները քարկոծվին։ Մեջբերումը օրենքից։ Ինչ ես հասկանում, խնդրեմ, մեկնաբանիր, Մովսեսի օրենքումը Մովսեսը պատվիրեց, օրենքումը Մովսեսը պատվիրեց այդպիսիները, ովքեր են այդպիսիները։ Շնացողները։ Այդպես ես մտածում։ Դե շեշտը կնոջ վրա է դրած։ Որպես շնացող։ Գիտես ինչն է հետաքրքիր Մովսեսի օրենքում չկա գրված, որ կանայք մենակ պետք է քարկոծեն։ Այո, համաձայն եմ։ Հունարենում այստեղ գրված է Հոգնակի ձևով։ Հոգնակի իքական սեռին։ Հունարեն լեզու իքական արական հոլովն սեռ ունի։ Չեզոքել ունի իքական սեռականը, իքական արական ներողություն։ Եվ այստեղ օգտագործված է այնպիսի բառ, որ այդպիսի կանայք։ Այսինքն հոգնակի այդպիսիները, այդ տեսակները, այդպիսի կանայք։ Հիմա հարց, Մովսեսի օրենքը մեջ բերար, Մովսեսի օրենքը կիսատ մեջ բերար։ Կիսատը։ Տղամարդիկ, Մովսեսի օրենքում չկա գրված, որ կանայք պետք է քարկոծվեն։ Ոչ պատահականորեն, երբ որ պատմությունը ուսումնասիրում եմ, ինչ են տեսնում։ Եկել էին, հասել էին այն մտքի, որ տղամարդիկ չեն շնանում։ Տղամարդը ուրիշի ապրանքը գողանում է։ Այդ հարաբերությունը, այսինքն այդպիսի գաղափար ունեն իրանց մեջ։ Այդպիսի արարքը դա շնություն չի։ Այդ մարդը ուրիշի ապրանք։ Կինը գայթակղել, մարդը ինչ անի, հա, տղամարդը։ Կարելի է։ Հա։ Կինը մարդ չէր համարվում։ Ես անդած անգամ սամարացիների հետ կապված է ասում։ Մենք այստեղ տեսնում ենք, որ հրեա կանայք մարդ չեն համարվում։ Իրենց այնքան են նսեմ ասնում, որ օրենքը մեկնաբանում է միայն իրանց հետ կանանց վրայով։ Այդ արարքը պարզապես տղամարդիկ չեն գործում։ Իրենք երբեք չեն շնանում։ Տղամարդը չի շնանում։ Բայց այտենց ինչ որ քաղել ես, ինչ որ մի տեղից։ Բնականաբար։ Հետաքրքիր է
Տեր Հիսուսը ինչ է ասում։ Մատթեոս 5-րդ գլուխ։ Շնության հետ կապված լեռան քարոզում։ Ասма լսել եք, որ առաջիններն ասվեցավ, այսինքն Մովսեսի ժամանակ ասվեցավ, շնություն մի անիր։ Բայց ես ասում եմ, ամեն ով որ մի կնկա վրա մտիկ տա նրան ցանկանալու համար, ինչ էր հասկացա։ նա արդեն շնացավ։ Սա տղամարդուն է վերաբերում։ Այո, այսինքն Հիսուս ասավ, լսեք, տեսեք ինչ եմ ասում, հերիքա բոլա, դուք տղամարդիկը ձեզ են կարգավիճակը։ Սրբի տեղ եք դրել, հա։ Հա, դուք իբր թե չեք շնանում։ Հայաստանում ինչ անդունված։ Ընդհանրապես մարդկանց մեջ, դե տղամարդը դե լևի գնալը նորմալ է։ Դաժե երբեմն նկատել են, որ անգամ իրանց կանայք են համաձայնված, համակերպված այդ մտքին։ Ես մի օրինակ էլ բերեմ, մի անգամ որ ֆիլմ էին նայում Դավթի հետ կապված, այնտեղ Դավիթի որդիները գնում են աղջիկն էլ հետնալու, թամարներ աղջիկը, տղաներից քուրը աղբեր զրույց են անում, այդ աղբերը հարց է տալիս, դու դեռ կույս ես, ասում է, հա, ես կոմենքում, դե ասում է, ձեզ համար տղաներից համար հեշտ է, դուք ձեզ խնդիր չունեք։ Այսինքն նույնիսկ ֆիլմի մեջ տեղավորել են այսօրվա աղտը, որի փորձ են ժամանակել են այդպես մտածել Դավթի ժամանակ։ Ես չեմ կարծում, որ Դավթի ժամանակ այդպես է մտածել, բայց կարա եւ այդ աղտերի ժամանակից են։ Բայց ես մտածում եմ, որ Դավթի որդիները ինչ որտեղ այդպես չպետք է մտածեին։ Բայց լավ, թողնենք իրանց։ Այսինքն գաղափարը, որ տղամարդուն կարելի է կամ ներելի է, երբեմն ներելի է, դե ոչինչ, դե հիմա տղայի այդ թույլություններ։ Ինքը հո բանը սրտոր չի անում։ Ուղղակի էլի։ Այսինքն Տեր Հիսուսը ցույց է տալիս, որ դուք հայ, անկեղծ մի բան ասեմ, հունարեն տեքստը, այդ Մատթեոսի ավետարանում, այնպիսի կառուցվածք ունի, որը ցույց է տալիս, եթե դու կնոջը նայում ես այնպես, որ կնոջ մոտ ցանկություն առաջանում, ոչ թե դու ես ցանկանում, դե արդեն դու ցանկացել ես, դու նայում ես այնպես, որ կնոջ մոտ շոր աչքի մասին է խոսքը, որ կնոջ մոտ կանայք լավ են նկատում այդ շոր աչքը։ Դու այսինքն Սիլիբիլի ասենք հայերեն տարբերակը։ Շոր աչքը, այսինքն դու ուրիշ բանով ես նայում, կնոջ մոտ հույսեր ես արթնացնում կամ ինչ-որ ցանկություններ ես արթնացնում։ Ամբողջը հունարեն քերականությունում այդպես է գրված։ Շատ ավելի խորն է տանում։ Տանում է նրան, որ Տերը ասում է դուք տղամարդիկ։ Դուք եք գայթակղում, իձևով, ձեր շոր աչքն է գայթակղում։ Վաու։ Այսինքն դու պետք է հասկանաս, եթե ինչ-որ մի կնոջ ուզում ես տանես, այդ դու ես տանողը, ոչ թե ինքն է եկող։ Հասկացա, շատ ուժեղ։ Ուրեմն վերադառնանք նորից մեր թեմային։ Ուրեմն ինչ է դառնում։ Ինչ են խաբում։ Խաբում է, որ տղամարդը Տեր Հիսուսը ինչ ասում։ Բայց այս բաները անում էին չարախոսել նրանց։ Հիսուսը դեպի ցած ծառվելով մատով գրում էր հողի վրա։ Եվ ես համոզված եմ գրում էր հենց այդ կետերը, որ տղամարդը առաջ քարկոծում, հետո կին։ Այսինքն առաջի պատասխանատու տղամարդն է։ Օրենքում այդպես է։ Հետաքրքիր մեկնաբանություն։ Այսինքն տղամարդը առաջն է։ Կավա գրում էր այս շոր աչքեր, այդ ձեր պատճառով է ինքը հիմա բերվել ստեղ, այս շոր աչքեր։ Դե հիմա շոր Մեր լեզվով է սենց դուք եք նրան աստրել։ Այսինքն դուք եք տղամարդը, որը դուք չեք բերել, նայա
գայթակղության օբյեկտը, ոչ թե կինը։ Շատ։ Դուք մեկնաբանում եք, որ այդպիսի կանայքն են, որ գայթակղության օբյեկտ են, ես ասում եմ, չէ, տղամարդիկ են, որ գայթակղության օբյեկտ են։ Մեր քուրերից մեկը մի լավ բան ա գրել, հիշեց, վայ նրան ումից գայթակղություն կգա։ Մեր ռիփսի մեկուրն ա գրել եւ այո։ Եվ գիտեք, իրենք այնպես են սարքել, որ իրենք կապ չունեն այսօր միջև հիմա շատ արաբական երկրերում անուններ հիմա չտամ, մենակ մուսուլմանական է ձև ասենք։ Այդպիսի մի իրավիճակ կա, որ կինը երբ որ նրան բռնաբարում են, ինքն է մեղավոր, ինքն է գայթակղության օբյեկտ եղել։ Թող այնպես հագնվեր, իա։ Դրսից եկել է, նորմալ հագնված չի եղել, մենք էլ տեսել ենք, մենք էլ ու տղամարդիկ մեղավոր չեն համարվում։ Բայց օրենքով փաստորեն տղամարդիկ են մեղավոր։ Օրենքով տղամարդն է պատճառ դարձել։ Այո, խնդիրը նրանում է կայանում, որտեղ Հիսուսը ցույց է տալիս, որ գլխավորը տղամարդն է, չէ։ Այստեղ ընտանիքի մեջ գլխավորը տղամարդն է։ Շնության մեջ է գլխավոր։ Այսինքն, երբ որ նոր ընտանիք է ձևավորվում մի քանի ժամով։ Այդ մուսուլմանների մոտ կա այդպես։ Մի քանի ժամով նոր ընտանիք է ձևավորվում, գլխավորը տղամարդն է։ Նախաձեռնողը տղամարդն է։ Եվ ուր է տղամարդը։ Չկա։ Հետաքրքիր է այն գրված է Հիսուսը երբ որ գրում էր, բայց երբ որ ստիպում էին հարցնելով վեր նայեց ասաց. Ձեզնից ով է անմեղ, թող առաջ նա քարգծեն դրա վրա։ Եկանք ամենահետաքրքիր հատվածին։ Ինչ է նշանակում առաջ նա քարգծել։ Ով է անմեղ։ Հիմա նորից եմ հարց տալիս, ինչ ես հասկանում, ով որ անմեղ է։ Ով որ շնացող աշկով չի նայում այդ կնոջը։ Բայց էլ ես տեղ մի բան էլ, եթե թույլ տաս, ինչ եմ նկատում, Հիսուսի այս խոսքը, որ ով է անմեղը, հասարակ խոսք չէր, ինքը զորություն ուներ եւ ուղիղ ձևով թափանցեց յուրաքանչյուր տղամարդու ներս եւ տեսիլքի պես կարելի ասել բացահայտեց նրանց մեղավոր լինելը։ Համաձայն եմ, բայց ընդհանրապես այդ բառը Աննա համարտելոս այդ բառը նոր կտակարանը մի անգամ օգտագործվում անմեղք այդ բառը ինչ է իրանից ներկայացնում շատ անգամ մենք այդպես ենք հասկանում ով որ կյանքում մեղք չի գործել այսինքն երբ որ Աստված քարկոծումը թույլ էր տվել ինքը այնպես էր թույլ տվել որ ոչ մեկը չքարկոծի, որտեվ անմեղ չկա։ Ուղիղ հարց։ Միթե Տեր Հիսուսը հակադրվում է օրենքին, բնականաբար ոչ, չի կարող, որտեվ իրանք հենց այդ են ման գալիս, որ բռնություն են, ասեն դու Մովսեսի օրենքի դեմ ես, կնոջն էլ քարկոծեն Հիսուսին էլ։ Դավենք ասեն մի ձևով դուք էլ եք այդ դուք եք պատճառը դարձել ես երևի։ Կարծում եմ մի քիչ խնդիրը ուրիշ է։ Ընդհանրապես մենք սխալ ենք նկատում այդ բառի նշանակությունը, երբ որ հասկանում ենք ով որ անբիծ է։ Ինչու՞ կա ովքեր պետք է առաջ քարկոծեին։ Ովքեր մեղքին մասնակից չեն եղել մի ձևով։ Անմեղեն այդ մեղքից։ Այո, այդ կոնկրետ այդ մեղքից։ Ովքեր պետք է քարկոծեն առաջինը։ Երկրորդ օրինակ 17-ի քարկոծողների թիմը ովքեր պետք է լինեն, դա հատուկ թիմ էր, հատուկ, հա? Այո։ Ամեն մարդ իրավունք չուներ կանգնել քարկոծեր։ Ամեն մարդ իրավունք չուներ։ Վաու։ Ով պետք է առաջինը քարկոծեր։ Գիտես ով։ Խնդրեմ 17-ի 7 համար
Առաջ վկաների ձեռքը նրա վրա լինի նրան մերցնելու համար։ Նրանից հետո բոլոր ժողովրդի ձեռքը։ Վկաները։ Վկան պետք է քարկոծեր։ Այսինքն դու տեսել ես, որ ես արել եմ, դու վկա ես, մենակ չես կարող, երկու վկա կա, նոր կարող ես, դու ես առաջի քարգծողը։ Դա պատասխանատու բան էր, այսինքն, հա։ Հա, Եթե սուտ վկայություն տվի, քեզ ես բանը։ դու պատրաստ ես, այսինքն քարկոծվելու։ Այո։ Եթե սուտ չհաստատեց քո բանը։ Հա, հետո որ բացը հայտնա, որ դու այդ ձև ես արել։ Լավ, ուրիշ ձև ասեմ։ Երբ որ Հիսուսին քարկոծել են, սպանել էին, հետագայում երբ որ Ստեփանոս ասում է անմեղ արդարի արյունը ձեր վրա, ինչ էր նշանակում։ Սուտ վկայություն եք Սուտ տվել։ վկայություն եք տվել, ինչով դուք սպանել եք, այդ նույնը ձեզ լինելու։ Հիշում ես, որ նրանք ասում էին խաչի դրան, նրա արյունը մեր վրա, մեր որկանց վրա։ Ինչ է դա նշանակում։ Այսինքն մենք վկայություն ենք տալիս, որ ճիշտ է, եթե հանկարծ սխալենք, մենք ենք պատասխանատու։ Մեր երեխեքն էլ։ Հետո որ Ստեփանոսը եկավ ասավ, հիշում եք ձեր այդ խոսքերը։ Դուք պատասխանատու եք, նրան գժվան։ Բա։ Այսինքն, սիրելի բարեկամներ, ոչ մի մարդ իրավունք չուներ առաջինը քար գծելու, եթե վկան քար չէր գծում։ Ոչ մեկ չէր կարող ասել, դե վերջ, մենք եկեք քարկոծենք, չէ, վկաները չեն քարկոծում, ոչ մեկը տեղից չի շարժվում։ Այսինքն ստե վկա չկար մի ձևով։ Այո, բերեցին, որ ասում է, ով որ անմեղը առաջ նա գծի, վկաները չկան։ Փախել։ Թե ուր են։ Իրանք ասում են հայտնապես են բռնել։ Ուր են վկաները։ Հիսուս ասում է, գրում է, շարունակում է գրել։ Վկաները ուր են։ Բայց այդտեղ մի հատ հետաքրքիր բաներ կա, ասում է, իրենց խղճմտանքից հանդիմանվեցան։ Սա էլ ինչ ձև կարող ես մեկնաբանել։ Այն մեկնաբանը, որ իրենք հասկացան, որ վկաները չկան։ Իրենք հասկացան, որ Տերը Սուտ բան է, էսի, կեղծիք է։ Տերը ասում է, խնդիր չկա, քարկոծեք այդ կնոջը։ Որ պայն քարկոծակ դուք եք քարկոծվելու։ Հասկանում եք։ Հիսուսը պարզ ասում է, որ պայն քարկոծակ դուք եք քարկոծվելու, որովհետև դուք չունեք։ Այսինքն process-ը դատական ճիշտ չի կատարվել։ Ծուր բան կա մեջը։ Ծուր բան կա, տղամարդը չկա, վկաները չկան, ու գործը բերել եք հասցրեք դատարան։ Ուզում եք արդեն քարկոծեք, հոп, չեք զգում, որ դուք ինչ եք անում։ Ես ուզում եի օրենքը բանանեիք, հա, պահեիք։ Հա, դուք օրենքը չեք պահում, դուք ստոր եք։ Այ։ Դուք ստոր եք, ուղղակի ձև եք տալիս, որտեղ կինը մարդ չի ձեզ համար։ Կարող եմ ասեմ, միակ վկան Հիսուսն է, եւ ինքնա չդատապ, ինքը քար չգցեց։ Դու առաջ վրազեցի։ Քիա Հիսուս ասում, ես էլ չեմ անում, որովհետև ինքը միակ վկան է, մեկ վկայով չեն քարկոծում։ Շատ խորը բան կա սրա մեջ հասկանալու։ Հիսուսն էլ ասում է, ես վկա եմ։ Մենակ եմ, ես էլ չեմ դատապարտում։ Օրենքը թույլ չի տալիս, ես քեզ Հա, օրենքը թույլ չի տալիս։ Օրենքը թույլ չի տալիս։ Երբ որ մարդիկ ասում են, գիտեք, Հիսուսը արգել է քարկոծելը։ Իմ մոտ ծիծաղը միշտ առաջացնում, ասում եմ, դուք չեք ուսումնասիրել Աստվածաշունչը։ Հիսուսը չի արգելում քարկոծելը։ Քարկոծելը թույլատրելի է, բայց առանց մանրամասն այսինքն դուք ինչ իրավունք ունեք մարդու կյանքը վերցնելու ուղղակի հոп այդ ձև դրա համար երբ որ նրանց հատ բոլոր այդ կետերը գրում է այս օրենքի կետը այն օրենքի Մովսեսի օրենքներից ինքը բերում է ցույց տալիս չկա երբ որ վերջի պահին ասում է երբ որ ստիպեցին ասավ լավ խնդիր չկա ուզում եք առանց տղամարդու քարկոծեք խնդիր չկա վկաները թող քարկոծեն խնդիր չկա քարկոծեք
Վկաները թող քարկոծեն։ Վկաները հասկացա մի բան, որ հիմա եթե իրենք քարկոծում են, դա նշանակում է խախտում են։ Հիսուսը արդեն բացատրել է, որ դուք խախտում եք գրում։ Օրենքը խախտեցիք։ Օրենքը խախտեցիք, այսինքն դառնում է, որ իրանք էլ պետք է քարկոծվեն։ Հիմա այդ պահին ինչ վկաներ էին, իրանք պարզապես վկա կար, գրվածը հայտնապես բռնել են։ Վկաները հեռու են մնում։ 2-3 վկա գրվածը մենք նրան բռնեցինք հայտնապես։ Եթե հայտնապես բառը գրվածը գիտես ինչա նշանակում, որ 2-3 վկա չի, շատ են։ Այսինքն 2-3 վկան ընդհակուն իրավիճակն է, սա խայտառակություն է եղել, որը լիքը մարդատես է։ Իրենք էլ Գուցե այս կնոջը միտումնավոր են նաև միգուցե չեմ այդ մեղքի մեջ գցել։ Չեմ ուզում որ սարքել են այդ կնոջ գլխին Հիսուսին թակարդը գցելու համար։ Ես չեմ կարող ասել ոչ մի այդ Չէ, ես ասում դրա համար եմ ասում գուցե կարող լիներ, եթե այդքան տականքություն են արել, այդ կարող լինի։ Բայց խնդրում եմ հիշեք, որ երբ որ նրանք ստիպում են, Հիսուսն էլ ասում է, լսի, խնդիր չկա, ուզում եք քարկոծեք։ Ես գրեցի կետերը, ուրեմն հիմա վկաները քար են գցում, գրվածը, երբ որ լսեցին, հանդիմանվեցան, ինչա գրված, ովքեր դուրս եկան, սկզբիցը ծերերից միջև հետիները, շատ մարդիկ կարդում են ծերերից միջև պստիկները, չգիտեմ ինչ, ծերերը, դատավորներն է, ասում է, երբ որ ասվա, դատավորները Այսինքն դատավորներն էլ էին եկել, որ դատը միանգամից անեին ու հա, այդ ծերերն էին։ Սա պատրաստի էսպես իրենց դավթարներով դան եկեն, որ դատ անեն։ Հա, սոտ վկաներով այս կոմենտով ուղղակի որ ինքը շարունակում է, որ ստիպում են ասում է, խնդիր չկա, վկաներ։ Վկաները հասկանում են, Հիսուսը այնքան բան է գրել դեմները դրել է, տակից չենք դուրս գալու։ Ու ծերերը Եվ չմոռանանք, որ Հիսուսին երբեմն էլ մարգարեի դեր էին, մարգարե էին կոչում։ Այսինքն կարող է մարգարեն բացահայտել իրականություն ու ընդհանրապես խայտառակ վիճակ լինի։ Ես համոզված եմ, որ ինչ-որ բացահայտումներ կարող է լինել, Միանշանակ։ Ինչն է հետաքրքիր։ Ծերերը, երբ որ հայտարարել էին դպիրներն ու փարսեցիները, որ հայտնապես է, այսինքն մի հոգի չի, տեսը 2-ը չի, 3-ը չի, շատ։ Երբ որ այդ շատն է, այսինքն բոլոր այդ շատը սկսում են քարկոծել։ Այդ ուր է այդ շատը։ Դուք եկաք ասաք, շատով ենք տեսել, խնդիր չկա, դուք եք ձեր բանում գրել, որ մենք մատնահետքերով բռնել ենք օրինակ, Ես մա խնդիր չկա, դուք եք ասել, դիմա այդ շատը նախ իրանք պետք է քարկոծել։ Այդ շատը ռիսկ չեն անում, որովհետև հասկանում են իրանց վերջը լավ չի լինելու։ Ինչ է թողնում գնում են։ Հիսուսը միայն մնաց։ Դե հասկանում ենք, որ էլի առաքյալները բանը այնտեղ են։ Կինն էլ կանգնած մեջտեղը։ Հիսուսը վեր նայեց, ոչ ոքի չտեսա։ Կնկանի ջոկ։ Ասաց նրան, ով կին։ Ուր են քեզ մեղադրողները։ Ոչ ոք քեզ չդատապարտեց։ Վկա չկար։ Ապրես։ Այսինքն ով է ամեղը, դա նշանակում է ովքեր են վկաները։ Հիսուսը որ ասավ ով որ ամեղը առաջ քար գցի, դա նշանակում է նախ վկաներին բերեք լսենք։ Մի անգամ դա չի նշանակում է գալություն քարկոծումը։ Մի հատ վկաները պետք է վկայություն տան, չէ՞։ Խիակոչում վկա։ Դա շատ հետաքրքիր տերմինաբանություն է, չէ՞, որը պետք է վկայություն տա։ Ես կուզեի մի հետաքրքիր բառ ասեի, մի քիչ շեղվելով հետո ավարտում եմ։ Տեսեք, Աստծո ժողովուրդը Իսրայելի անունը չեմ ուզում ամեն անգամ տա, բայց Աստծո ժողովուրդը հիմա։ Աստծո ժողովուրդը երբ որ Եգիպտոսից պետք է դուրս գար, Աստված երբ որ ասում է, օրինակ ռուսերենով կարդամ, скажите всему обществу Իսրայելևիխ, общество, Աստծո ժողովրդին ասեցիք, չէ՞։ Եբրայերենում այստեղ օգտագործված է
Ասացեք բոլոր վկաներին։ Իրականում, երբ որ ուսումնասիրություն անում եք, ամբողջ համայնքը վկաներ էին կոչվում։ Ժողովք ասելու ժամանակ, այսինքն Աստծո վկաները, դրա համար Տեր Հիսուս ասում է դուք իմ վկաները կլնեք, այսինքն դուք իմ ժողովուրդը կլնեք։ Այսինքն այդ տերմինաբանությունը շատ անգամ ժողովուրդ նշանակում է վկա։ Այն ժամանակ մեծ մասամբ, երբ որ գրված է Իսրայելի ժողովուրդ, եբրայերենում Իսրայելի վկաներ։ Աստված ամբողջ համայնքին վկաներ է համարում։ Եվ հիմա Տեր Հիսուս ասում է, լսեք, ուր է ձեր վկաները։ Այսինքն դուք ինքն ողորմելի եք, որ վկայի կարգավիճակից ինքան եք գչել, որ դուք Աստծո ժողովուրդ չեք։ Չկաք, դուք Աստծունը չեք։ Դուք իջել եք, ընկել եք այդ մակարդակից, այդ վկալին։ Եվ կնոջ ասում է, ոչ Տեր, կին ասում է, ոչ Տեր, Հիսուսն էլ ասավ, ես քեզ չեմ դատապարտում։ Հիսուս ինչի ասում, որտեվ ինքը վկա էր, բայց ինքը մենակ է։ Գնա։ Այնուհետև մեղմի գործեր։ Չի ասում, որ չի արել։ Հիսուս ասում է, դու արել ես։ Գնա, էլ չանես։ Ինչ խորհուրդ ենք վերցնում մենք մեզ համար։ Այսի շատ կարևոր հարց է եւ մեր ժամանակը լրանում այնպես որ այս կարևոր հարցը մի հատ հասկանանք։ Ինչ մեսիջ կա մեզ համար սրա մեջ։ Մենք մեր էությամբ այնպիսին ենք, որ ամեն ինչում ուզում ենք հանդես գալ որպես ամենագետ։ Որպես մարդ մենք այդպիսին ենք։ Ես ինչ չեմ առանձնացնում։ Երբ որ նայում ենք օրինակ Հայաստանում, մենք ուրիշ երկիր չգնանք, հա, մեր ազգին ենք նայում, մտնենք ամեն մի թաղամաս, տեսնենք ամեն մի զրուցարանի այդ վայրը, որը բիսեդկա ենք ասում, չէ, զրուցարան, կտեսնանք, որ բոլոր քաղաքացիները մեծ մասամբ, մենք էլ մասն ենք, այնպիսի թեմաներից կխոսենք, դատողություններ, այնպիսի դատողություններ կանենք, որ չիրավունք ունենք, վկա չենք, բայց դատողություն ենք անում, հա, այդ իմաստով, որ մենք ով քեզ ասեց, հորոխորս տղ են, պրոֆեսիոնալ, չէ, ասենք, ինչ ենք, բժիշկներ ենք, պրոֆեսիոնալ դատավորներ ենք, պրոֆեսիոնալ քաղաքագետներ ենք, պրոֆեսիոնալ արտաքին այդ դիվանագետներ ենք, պրոֆեսիոնալ, չնայած մեզ հայտարարել են, որ բոլորս վարչապետ ենք, վարչապետներ ենք։ Ամբողջ Հայաստանում 2 միլիոն վարչապետ է արտանում քնից, առավոտները։ Մի քիչ շատ, 3 միլիոն։ 3 միլիոն վարչապետ։ 3 միլիոն, բոլորը պրոֆեսիոնալ են։ Ճիշտն ասած, ինչ որ մեկն էլ է անդադար ինքը ամեն ինչից հասկանում է, թող ոչ մեկը իզնից չնեղալ է, բայց հիմա այդպես է, բոլոր մարդկանց այդ վիճակին են տարել, որ բոլորս ամեն ինչի մեջ քիթներս խոթում ենք, ամեն ինչի մեջ, թեև մենք ինքներս չենք, այսինքն այն մասնագետը չենք, որ պետք է ինչ-որ ձևով լինել։ Երբ որ փարիսեցիները, դպիրները դատական պրոցեսը իրանց վրա էին քաշել, դուք ծերերն եք, իրանք են քաշել, չի գրված ծերերն են։ Գրված է, որ դատավորներին բերել են հետները, ովքեր են առաջ քաշում փարիսեցիներն ու դպիրները։ Փարիսեցի դպիր, ով է ձեզ իրավունք տվել, դատական պրոցեսը դուք ղեկավար եք։ Ոնց եք կարողացել դատավորներին հետներդ բերեք, հա? Այսինքն որ դատավարություն անի, բերել եք եւ գլխավոր դատավորի մոտ
ու եկել եք ինչ-որ խաղեր եք տալիս։ Չգիտեք մոտ եք եկել։ Դուք օրենքները խախտած, ինքն էլ որպես գլխավոր դատավոր, կարևոր մի բան կա։ Հովհաննեսը անդադար շեշտում է, որ Հիսուսը Աստված է։ Հիսուսը Էլոհիմն է եւ Յահվեն է։ Յահվեի նշանակությունը հիմա չեմ բացատրի, Էլոհիմը նշանակում է դատավոր։ Դա ես չեմ հորինել։ Երբ որ Հիսուսը ասում է, ես եւ Հայրը մեկ ենք ուզում ենք քարկոծել, ասում է, լսեք, ձեր խոսքում չկա գրված, որ նրանք Աստծո որդիներ են, նրանց ովքեր խոսքը եղել է 10-րդ գլխում է գրված 31 համարից։ Նրանց մենակ խոսքն է եղել, այդ ում է խոսքը եղել, դատավորների։ Նրանք էլ են Աստծո որդիներ կոչվում։ Ասում է, ես ասեցի Էլոհիմ, ուզում եք ինձ սպանեք, նրանք էլ են Էլոհիմ կոչվում։ Ուրեմն Հիսուսը Էլոհիմ էր, գլխավոր դատավոր երկնքից եկած Հովհաննեսը դա շեշտում է նրանք ասում են դու Մեշիախն ես, դու դատավորն ես, բեր արի տեսնենք Հիսուսը կարելի ասել երկրորդ Սողոմոնը եղավ, որը ասեց դատավարությունը խնդիր չկա, Սողոմոնը չասավ, այ ժամանակ չկա, սուրը վերցրեք երեխուն 2.5 արեք։ Իմաստուն դատ, Հիսուսն էլ ասավ, խնդիր չկա, ով որ վկաները բոլոր չասակ հայտնապես է, բոլոր հայտնապես տեսնողները քարկոծեն, փախան։ Այսինքն Հիսուսը կատարեց այն ընտիր դատավարությունը, որը ցույց է տալիս, որ ինքը ուղղակի երկնային։ Կարեն ջան, թույլ կտաս մի նկատ առումել ես ինչ որ հասկացա, այսօր ինձ համար գոնե դու շատ լավ բան ասացիր Քրիստոսի վկաներ, որը գրված է Պողոս ասում, մենք սուտ վկաներ ենք, եթե չէ, ասում է, եթե չենք հավատում Քրիստոս հարություն առել, մենք Քրիստոսի սուտ վկաներն ենք։ Այսինքն Քրիստոսի վկան նշանակում է լինել դատավորներ Քրիստոսի նման։ Դատել եւ չդատապարտել, կյանք տալ։ Զարմանալի բան է։ Ես սա սովորեցի։ Այսինքն, եթե ես դատում եմ եւ իմ դատողության մեջ դատապարտություն կա, քաշքցելու, ես սուտ վկա եմ։ Ես կեղծ վկա եմ։ Այո։ Համաձայն ես, չգիտեմ, ճիշտ եմ ասում թե չէ, այսինքն Քրիստոսի նման լինել կամ Քրիստոսի, այսպես ասած, վկա լինել, նշանակում է դատել, բայց կյանք շնորհել տերով այդ ձևելի։ Շատ շնորհակալություն, անցած անգամ մենք եկանք այն եզրակացության, որ մարդը, որը արդար է, արդարություն ասում է, ես արդարություն ունեմ։ Այսի թեմա է, այսի շուժեր թեմա է, շատ մեծ։ Ես արդարություն ունեմ, դու թազա թեմա ես, արդարություն գործեմ։ Հիմա եթե ասում եմ ես Հիսուսի վկան եմ, պետք է արդար եւ դատեմ։ Այսինքն որ կողմից նայում ես, դա է։ Արդար դատել, ինչ լավ բան է այս։ 14-րդ գլուխ, երկրորդ թագավորոց 14 համար, որտեղ մենք անշուշտ պիտի մեռնենք, գետի թափված ջրի նման ենք, որ չի ժողովիլ։ Դատարանի խոսքերա։ Ինչ որ մի կին կեղծ ձևով գալիս է Դավիթին, որ ասում է ես երկու տղա ունեի, մեկը մեկ երկրի բարը, ու ինչ ասում։ Աստված հոգի չի առնում, այլ խորհուրդներ է խորում, որ ակսորված են, իրենից ակսորված չլինա։ Այսինքն մեր նպատակը քարկոծել ճիշտ կլինի, եթե իսկապես մենք վկաներ լինենք։ Չէ, ես կոշ չեմ անում հիմա մարդ սպանելու, բայց երբ որ մենք ոչ մի բանում վկա չենք, մի բան, որը Աստծո ժողովուրդ են կոչվում, Աստծո ժողովրդի մեջ են, մենք արդար չենք, սենց ինչ-որ խաղեր ենք տալիս, ինչ-որ ծախվում ենք, ես ներողություն եմ խնդրում բոլորից, որ հիմա պետք է դա ասեմ, ուղղակի խոսքը խոսք բերեց, ես իրավիճակից ելնելով հարկադրված հեռանում եմ Հայաստանից։ Ես պետք է
կշարունակեի մնալ Հայաստանում ծառայող, բայց իրավիճակը այնպես եղավ, որ պետք է հեռանամ։ Եվ ինչն է հետաքրքիր, վերջի զրույցներից մեկում նստած ենք ու ես մարդկանց ասում եմ, ես ձեզ չեմ վստահում, դուք ստախոսներ եք։ Ասում են, չէ, մեզ վստահիր, ասում եմ, դուք ստախոսներ եք, մի անգամ չի, երկու անգամ չի, երեք անգամ չի, 4 անգամ չի, 5 չի, ես ձեզ չեմ վստահում, այսինքն, սատանա հորիցն եք, նա է ստախոսը, ինձ նայում են, ասում են, խես այդպես ասում Կարեն, ասում, մի հատ էջ է գրել, չէ, մի քանի էջ է գրել, բայց մի էջի վրա մենք ընդգծել ենք 6 հատ սուտ։ Գրել եք, որ Կարենի հետ չենք հանդիպել, այն դեպքում 4 անգամ հանդիպում ա եղել, 2 անգամ 3 հոգու հետ, 2 անգամ վերադասից մի հոգու հետ, հա, 4 անգամ հանդիպում ա եղել, դուք գրել եք, որ Կարենի հետ հանդիպում չի եղել, նամակներ ա եղել իմ կողմից, դուք գրել եք նամակ չի եղել, ձեր կողմից ա նամակ եղել, գրել եք չեք պատասխանել, խոսակցություններ, զանգեր ա եղել, ասել եք չի եղել, ասում եմ լսեք, այդ ստեր են, գիտես ինչ են պատասխանում, ասում են, բայց այդ քեզ դու սուբյեկտիվ ես, այդ քեզ համար ա սուտ, ասում եմ, այսինքն, արդեն վերևներում Աստծո մոտ էլ սուտը սուտ չի, մարդիկ սուտ վկայություն են տվել, ես հիասթափված հեռանում եմ այդպիսի իրավիճակից, չեմ ուզում, հիմա ինչի այդ օրինակը բերեցի, քրիստոնյա մարդկանց համար ստությունը դառել է ջրի պես խմելու մի բան, ճիշտ է, արդարություն, վայ, այնպիսի խոսքեր ասեմ արդարության մասին, բայց երբ որ հերթը գալիս է, որ պետք է, ու երբ որ ես այդ նույն թեմայի ժամանակ ասում եմ, կարող եք ինձ ինչ-որ մի բանի մեջ ցույց տաք, որ ես սուտ խոսք եմ ասել կամ սուտ խոսք եմ ներկայացնում, նայում են աչքերից ու հասկանում են, որ ոչ մի բան չունեն, որ ես սուտ եմ ասել, ասում եմ չունեք, ճիշտ եմ գործել, բայց ես հեռանում, ուրեմն քրիստոնյան, եթե ստությունը իրենն է դարձում, ես բերում եմ ավարտելու, կներեք, որ երկարացնում եմ, քրիստոնյան, եթե ստությունը իր համար կարևոր է սարքում, երբ որ ասում է, բառախա պորնիկը սուտ խոսեց, լսեք, հարց եմ տալիս, կա ամեղսունակության ժամանակներ, հղիության ժամանակ մարդը ամեղսունակ է համարվում, հոգեկան խանգարման ժամանակ ամեղսունակ համարվում, ինչ որ էֆեկտի տակ գտնվելու ժամանակը ամեղսունակ, հա, որ նոր են մարդու սպանել ինքը սպանում է, կամ ինքնապաշտպանության ժամանակ ինքը դա այլ աստիճաններ ունի, այսինքն նրա արած գործը սպանությունը չի համարվում սպանություն, այլ ինքնապաշտպանություն եւ աֆեկտի տակ է եղել, հա, այսինքն սիրելի բարեկամներ, երբ որ քրիստոնյաները անդադար այդ հարցն տալիս, կարելի է սուտ խոսել, ես ուզում եմ հասկանամ, Աստծո հետ դու կապ ունեք, բայց հետո կանեն եղբայր սուտ խոսալու արմատը ինքնախաբերությունն է, երբ մարդը այնքանով է սուտ խոսկան կամ սուտ խոսացող, այնքանով է սուտ խոսացող, որքանով ինքն իրան խաբել է, որքանով ինքն իրան ստել է։ Դու լրիվ ճիշտ ես ասում։ Այո։ Չի կարա մարդը, երբ որ ինքն իրան չստի ու սուտ խոսա, չի կարա։ Եվ հենց 8-րդ գլխում Հովհաննեսի մենք մեր թեմայի շարունակության մեջ ինչ ենք հանդիպում, երբ որ Հիսուս ասում է դուք ձեր սատանա հորիցն եք, քրիստոնյան չի կարող սուտ վկա լինել, սուտ լինել, քրիստոնյան ինքնախաբեությունով չի կարող զբաղվել, երբ որ քրիստոնյան ինքը իրան խաբում է կամ ստություն է խոսում, կամ մտածում է, որ ժամանակ կարելի է ստություն, ասում եմ նորից, եթե հղի եք, եթե ահավոր վախեցած եք իրավիճակից ելնելով է սուտ խոսել, ուրիշ բան է, բայց քրիստոնյան, որը անդադար ուզում է
պատճառներ ման գա, որ երբ կարա սուտ խոսի, գիտես ինչա նշանակում։ Կարեն, օրինակն եմ բերում, հա, ինձ որ հարցնում են, երբ կարող եմ ես ինձ ներկայացնել որպես անմեղ սունակ։ Այսինքն քրիստոնյան փնտրում երբ կարող է անմեղ սունակ համարվել ինքը, այսինքն որ ինքը ինչ որ մի բան անի պատասխանատվություն չկրի, այն դեպքում որ մենք Աստծո վկաներն ենք, Աստծո վկան, մշտական պետք է ձեռքը բարձրացնի ու ասի. Պատասխանատու, այո, ոչ, եւ դու անդադար ինչ-որ վիճակ ես ուզում մանգաս, որ դու ասես Երանի գարս հավատացյալ գտած չնի, թե չկարդարացնի իր բանը ու կուտի այդ գարը։ Դրա համար այն մարդը, որը վկա է ու ստախոսա, նա քրիստոնյա չի կարող լինել։ Նա վկա չի կարող լինել։ Դա սուտ վկա է, Քրիստոսի սուտ վկա։ Շատ կարևոր է Դավիթ եղբայր, Կարեն եղբայր խառնել եմ իրար սաղ։ Ոչ, ներսս դրա համար Աբրահամ իմ սիրտը ցավում է, երբ որ մարդիկ Քրիստոսի անուն են տալիս, բայց փնտրում են երբ կարամ անմեղ սունակ լինել։ Հիմա այս մարդիկ եկել էին մարդ էին սպանում, իրենք համարելով անմեղ սունակ։ Այսինքն թողներ են ինձ բոլոր հոգեկան շեղվածություն բառը պետք է ասեմ, այսինքն դե պարզ է տղամարդիկ չեն կարող հղի գտնվել, թեև դա իրանց արդեն բայց հոգեկան խանգարում երբ կարող է քրիստոնյան հոգեկան խանգարումով լինել։ Չկա քրիստոնեություն այն մարդկանց սարտում, ովքեր փնտրում են, երբ կարող են անպատասխանատու լինել։ Վկան միշտ պատասխանատվությունը կլինի։ Շնորհակալություն Կարեն եղբայր, Տերը քեզ շատ օրհնի, շատ կարևոր, ինչպես ասեմ, արմատական վերլուծություն էր այս դեպքը, այս պատմությունը, որի մեջ մենք այս կարևոր փաստը հասկացանք, որ սուտ վկան բացահայտվելու է եւ դա մեծ պատասխանատվություն է լինել Քրիստոսի վկան, որը արդարացնող տեսակ է, որը ապրեցնող տեսակ է, սա ավելի լավ բառ է։ Մենք պետք է լինենք այդ վկան, որը ապրեցնող է։ Տերը քեզ շատ օրհնի, եթե կխնդրեմ, որ քո աղոթքով ավարտենք։ Մեր թանկագին Տեր, ողորմած Աստված, շնորհակալ ենք այս րոպեների համար, խնդրում ենք ներիր բոլորիս, ներիր բոլոր այն մարդկանց, որոնք անդադար փնտրել են, թե երբ կարող են անմեղ սունակ լինել, անպատասխանատու լինել, բայց քրիստոնյա կոչվել։ Խնդրում ենք Տեր, օրհնիր բոլոր քրիստոնյաներիս, որ երբեք չատեն քո խոսքը, քո օրենքը, քո քաղցր պատվիրանները, որ չասեն, դե մենք անմեղ սունակ պետք է գտնվենք։ Մենք քո վկաներն ենք, միշտ խոնար սարտով մեծ արենք քեզ ու հիշենք քո պատվիրանները ապրեցնելու համար է, ոչ թե ոչնչացնելու։ Եվ մեր մեջից հանենք այդ ոչնչացնել հասկացողությունը դիմաց։ Այո Տեր, այո Տեր։ Օրհնիր մեզ բոլորիս, որ դու տաննով Հայր խնդրեցի քո Սուրբ Հոգին, մեզ առաջնորդի ամեն վարքյան, ամեն։ Բարքես Տեր։ Ամեն։ Շատ լավ բան ասեցիր, քո պատվիրանները, քո օրենքները մեզ քարկոծելու համար չեն, ապրեցնելու համար են։ Դա միանշանակ ես ինչքան բարի է մեր Տեր, ինչքան ողորմած, իրոք անգամ իր օրենքների մեջ իր բարությունը, ողորմությունը անպակաս է բարձր։ Օրենքում է գրված, չի ասում է պահեցեք իմ կանոնները, դատաստանները, որ մարդ, որ նրանց կատարի, նրանցով կապրի, ապրելու համար այդ քո խոսքը ուզում է ասել, որ Ղևտացի 18-րդ գլխում կա գրված է 5 համարում։ Տերը քեզ շատ օրհնի եղբայրս եւ օրհնված եղիր, վստահ եմ, որ ինչ որ եղել է քո կյանքում, Տիրոջ գիտությամբ է եղել եւ Աստված չի ձախողել քո համար, նա դեռ շարունակելու է շատ օրհնել եւ քո միջոցով շատերին փրկության պատճառ լինել։ Սերի բարեկամներ, այսպեսին էր մեր եթերը այսօր, հուսամ ամենքս մեզ համադարձրեցինք այս խոսքի կյանքը մեր մեջ եւ դա թող
դաջվի մեր սրտերի վրա եւ օգնի մեզ ավելի առաջ գնալու Աստված ճանաչողության մեջ։ Մնացեք խաղաղությամբ։ Մենք առաջ Աստված կհանդիպենք երկշաբթի առավոտյան ժամը 9-ին։ Մարանաթա, Տերը շուտով գալու է։ Ամեն հաջողություն